Սիրելիներ, ես ուզում եմ մի կարևոր տեսանյութով ևս ձեզ հետ կիսվեմ կամ մի թեմայով։ Հենց ճիշտվակրության կամ ասկարիտների հետ պատերազմելու միջոցի հետ կապված։ Ասեմ, որ շատ հաճախ մենք հակված ենք լինում հիվանդանալու, մեր օրգանիզմը թույլ է լինում, գլխացավեր են առաջանում, ասենք սրտխառնոսներ են առաջանում, փոր կապություն, փոր լուծություն։ Ես այս թեմայի շուրջ նորից եմ խոսել, թե ինչից է առաջանում ճիճվակրությունը, ինչպես կանխել այն, երկու միջոց եմ առաջադրել, սխտորով և սոխով կամ առաջարկել, որպիսի անեք։ Ասեմ, որ շատ-շատ լուրջ հետևանքներ կարող ունենալ ճիշտվակրության շնորհիվ։ Դրա համար էլ ես մինչև այսօր էլ շատ-շատ թեմաներ ուսումնասիրելով հանդերձ, նաև անալիզներ եմ տվել մեր հիվանդանոցում, պոլիկլինիկայում, Գյումրու դանյական հիվանդանոցում, վճարովի բաժնում։ Ես ասեմ, այստեղ անվճար մեր մոտ, երբ որ տալիս ենք, հիմնականում ինչքան ստուգում են, մենք ճիճու չունենք։ Ես դա ձեզ նորից եմ ասել, երբ որ մեզ անալիզ հանձնեցի մեր Գյումրի կենտրոնում, մանկական բաժնում, մեկ անալիզը 2000 դրամ է, այնտեղ բացահայտվեց, որ մենք պարզապես ունենք ասկարիտ ճիճու և շատ վտանգավոր ճիճվի տեսակ է։ Եվ ասեմ, որ մարդկանց համարյա 100-ից 100% վարակված են ճիճուներով, որովհետև ճիճուները տարբեր ձևով փոխանցվող հիվանդություններ են, որը մտնում է մեր օրգանիզմ, որը թունավորում է մեր օրգանիզմը, բերում է տարբեր հիվանդություններ, ինֆարկտ, ինսուլտ, տարբեր հիվանդություններ, փորկապություն, փորլուծություն, ինչպես արդեն ասացի, երեխաների մոտ անհանգիստ վիճակ, ներվային վիճակ, թե մեծերի մոտ, թե երեխաների մոտ լարվածություններ։ Եվ ասեմ, որ հիմնականում այդ ամենի պատճառը այն է, որ մենք մեր մեջ կրում ենք ճիճուներ։ Եվ ինչ տարբերակ ես ապտեկայում ստացա առաջարկ, երբ որ իմացա ասկարիդի մասին, թե պետ ես չէի կասկածում, ճիշտը որ ասեմ, չէի կասկածում, ինձ Աստված երազովել էր ցույց տվել, որ ես իմ մեջ կրում եմ ասկարիդ, իմ թշիս վրա Աստված երկար ճիճու ցույց տվեց, որը հենց ասկարիդն էր։ Ուրեմն ես երբ լսեցի, ասեցին, որ դուք ասկարիդ ունեք, ասեմ, որ ես իմ ընտանիքիս բոլոր անդամներին եմ պատրաստվում թեղ քնել, ես չզարմացա, ես 100%-ով գիտեի, պարզապես ուզում էի իմանալ, թե ինչ ճիճու է, որպեսզի դրա դեմ պայքարեմ, որովհետև ճիճուները կարող են տարբեր ճանապարներով հայտնվել, թափանցել մեր օրգանիզմում, սննդամտերկից, հատկապես մսամտերկներից, կարող են ճիճուներ առաջանալ տարբեր ճանապարներով, օրինակ եղունգների տակ կեղտով, երբ որ եղունգները կրծում են երեխաները, օրինակ ես կանանց են խորհուրդ եմ տալիս, որ հաճախ ամանների լվալու ջավել էլ օգտագործեն, որպեսզի համ եղունգների տակի կեղտերի լրիվ, եթե երկար եղունգներ են կրում, եղունգների տակից և կեղտը լրիվ վնասազերծվի, ամբողջովին վարակը անցնի ջավելի շնորհիվ և հետո էլ մաքուր լինի, ասենք մեր եղունգների տակը, և ամեն տեսակի հիվանդությունների ձեզ լինի։ Ուրեմն ասեմ, երբ որ ասկարիդ հանդիպեցին, ինձ առաջարկեցին այս զենտել թեղը, ես սա մանրամասնորեն ուսումնասիրեցի ինտերնետում, անգլերեներ, սա թուղթը լրիվ անգլերեն է գրած, ես հիմա ցեզ բացեմ, տեսեք, ընտանը մեկ կոճակ է, որը 1650-1700 դրամ է, նայած թե որտեղ։ Ուրեմն, սա անգլերեն տարբերակն է, հիմա ես ձեզ բացեմ, ցույց տամ, այստեղ ես պարզապես բացել եմ, նայել եմ թարգմանությունը Google Perevochik-ով, հետո YouTube-ով եմ պոյսկ տվել, ես թեղի անունով և նայել եմ, ասեմ, որ ինքը վնասակար թեղ չէ, և հիմնականում օգտագործում են տարբեր ճիճուների թեմ, ես օգտագործեցի այս ճիճվի թեղը և իմ երեխաներիս հետ տվեց, ու մոր ստուգել էի, երկուսն էլ ունեին, երեքիս եմ ընտանը ստուգել տվել, և երեքս էլ կրում էինք հենց ասկարիտ ճիճուներից, ասեմ ասկարիտ ճիճուները կամ ճիճուները կարող են նաև երեխաներին փոխանցվել հղիության ընտածքում էլ, դրա համար էլ պարտադիր օգտագործեք թեղամիջոցները, օրինակ ես գտնում էի, որ այս ճանապարհը, այս ձևը կարելի է թեղափույսերով կամ
տարամփո եմ պայմաններում մեր անել, ես թթմիկ ուտել եմ քնել, տարբեր միջոցներ եմ քնել, որպեսզի ամեն ինչ բացասաբար անդրադառնան ճիճումների զարգացման վրա, այնպես որ շատ-շատ կարևոր է, որ մենք կարողանանք ամեն տեսակի մանրամասնորեն գիտություն ձեռք բերենք ճիշտվակրության թեմ, որովհետև շատ հաճախ մենք փոխանակ արմատի վրա աշխատենք, աշխատում ենք տարի տերևների, պտուղների վրա, եթե արմատը փտած է, երբեք այն չի կարող լավ պտուղ տալ, եթե հիմնական խնդիրը ճիճուն է, ոչ թե ադամներն էլ է փճացնում, տարբեր ձևով այլ ունահոսություններ է առաջացնում, մի խոսքով ճիճվից եկած ճիճվակրության հետևանքով եկած հիվանդությունները բազմազան են, դրա համար ես ձեզ խորհուրդ կտամ, սիրելի հավատագիստներ, սիրելի հայրենակիցներ, առաջինը պատերազմեք ճիճվակրության թեմ, ուրեմն այստեղից ես 3 հատեմ կներ, պարզապես փորձնական, սա պետք է խմել առաջին օրը, 14-րդ օրը և 21-րդ օրը, այսինքն առաջին օրը դրանից հետո 2 շաբաթ անց և հետո 21-րդ օրը կամ 3 շաբաթ անց, ընդամենը 5100 դրամ կնստի մեր վրա, եթե 1700 դրամ հաշվենք, բայց պատկերացրեք, որ սրա օգուտը շատ մեծ է, ես ասեմ ձեզ, սիրելիներ, որ այս տեղը ես օգտագործեցի, ես 3 օյան ասեմ, բացի դրանից սոդայի հոգնաներներն էի շատ օգնում և սոդայաճյուր խմելը, ես սոդայի համար շատ-շատ տեսանյութեր եմ տեղադրել, սոդաներ չափազանց օգնում է, կարող եք հենց առավոտ կանուխ, սոված փորին խմել սոդա, 1 թեյի կտած սոդա, սոդան ինչպես ենք խմում, սկզբից 1 թեյի կտած սոդան լցնում ենք, եռացրած ջուրը լցնում եք վրան, երբ որ եռացրած ջուրը լցնում եք վրան, ինքը մի ձևի թսում է, դայն է բարձրացնում և ասեմ, ինչ կամ, որ իրա մեջ օգտակար նյութեր կա, հենց է ժամանակ բացվում է, դրա համար սկզբից եռացրած ջուր լցրեք, հետո էլ կեսը լցրեք արդեն պաղ ջուր և այդպես խմեք, իսկ հետո, երբ որ տեղը խմում եք, սոդայով հոգնա արեք, ես ասեմ այս տեղի ազդեցությունը ինչպիսին եղավ մեր օրգանիզմում, ուրեմն, մեր մոտ առաջացրեց լրիվ լուծ ու մաքրեց լրիվ ներսը, իսկ 3 օյան ես գիշերը, երբ որ սոդայով հոգնայել արեցի, ես տեսա, թե ինչպես երկար ճիճուն եկավ ընկավ, դա հենց ասկարիտն էր, ասեմ բավականի երկար էր, մոտ 25-30 սանտիմետր, ինքը սատկած եկավ ընկավ, և ասեմ, որ ես այս ինչի համար ուզեցա այս տեղով կիսվեից, ես հետ, որովհետև ես արդյունքը տեսա, և այս տեղը ինչ որ օգտագործում են ուրուստների համար, որ կան, որ հասկացա թարգմանություններից, տարբեր բաների համար էլ այս տեղը օգտագործում են, շատ օգտակար է, ուրեմն, բայց ես ծանոթացել եմ ես ճիճվակրության հետ, ինքը խրցերով կարող է լինել, շատ արագ ես աշկանում, շատ արագ է բազմանում, դրա համար էլ մեկ անգամ օգտագործելով չպիտի սահմանափակվենք, եթե մեկ հատ եկել է, դա չի նշանակում, որ դա վերջն է, հնարավոր է, որ շատ կան էլի մեր օրգանիզմում ճիճուներ, ոչ մեկը չբացառեք, թե ձեր մեջ ճիճուներ չկա, մի գնացեք անվճար տեղերը, գնացեք վճարովի տեղերը, անպայման ձեր երեխաներին փոխանակ ասեք խելոք մնա, եթե տեսնում եք, որ երեխան անհանգիստ է, կխաց հավեր ունի, շուտ է հոգնում, շուտ է թուլանում, միք ճնշեք երեխային, ավելի լավ է ճնշեք նրա միջև եղող այդ ճիճուներին, ասկարիդ են կամ մեկ այդ տեսակի ճիճուներ են, տարբեր ճիճուներ կա, երիզորդներ կա, չգիտես ինչեր կա, ամեն դեպքում բացահայտեք, թե որն է այդ ճիճուն և պատերազմեք հենց ճիճվիդ եմ, որովհետև շատ վատ է, երբ որ մենք մեր օրգանիզմում չենք պայքարում մագապույզների դեմ, մագապույզ իրականում մագապույզ են, որոնք օգտվում են մեր ներսում եղած բոլոր սնունդից և մեզ էլ կարող են նույնիսկ դարձնեն էպիլեպսիկ հիվանդներ, տարբեր հիվանդություններ կարող են զարգացնել մարդկանց ներսում, դրա համար սիրելիներ, անպայման այս տեղից գնեք, եթե նույնիսկ չեք էլ կարող ստուգվել, եթե զգում եք, որ դուք գնալով նիհարում եք, շատ եք նիհարում, եթե զգում եք, որ կանոնավոր սնվում եք, ձեր մոտ ոչ մի տեսակի զարգացում չկա, ձեր երեխաները լավ չեն աճում, եթե դուք տեսնում եք, որ ունեք սրտխառնոցներ, եթե ձեր մարմնի վրա աճում են պապիլոնաներ, այսինքն մսեր, փոքրիկ մսեր են աճում մաշկի վրա, դրանք բոլորը խալեր, խալերի առկայությունը, դրանք բոլորը ճիճվակրության նշաններ են, ես այնքան լավ էի ուսումնասիրել, որ ես նույնիսկ կասկած չունեի, որ մենք կրում ենք ճիճուներ, ես դա կասկած չունեի, դրա համար էլ սիրելիներ, ամեն մի հիվանդություն առաջինը վերագրեք
ճիճուներին։ Հետո նոր գնացեք, մյուս հետևանքները բժշկեք։ Եթե ադամները հաճախ է փճանում, փոխանակ բժշկի քնակ։ Ավելի լավ է քնակ սկզբից ձեր ճիճվի հարցելու ձեք, հետո նոր ադամնափուժի մոտ գնացեք։ Սիրելիներ, մի ափսոսացեք ձեր գումարին, որովհետև այդ գումարը շատ-շատ մեծ բաներ կփոխի ձեր կյանքերում։ Այնպես որ շատ-շատ կարևոր է, որպիսի մենք պատերազմենք ճիճվակրության դեմ։ Այս կանը, սիրելիներ, ինչ կցանկանայի պարտադիր կիսվեից ես հետ, որովհետև սա անձամբ իմ ընտանիքիս օգուտ է բերել, ինձ ես անձամբ եմ տեսել այդ երկար, այսքան երկարություն ուներ, երևի սրանից էլ շատ, մի հատ պայլից էր, կես թող տեսնի, մոտ այսքան 25 սանտիմետր երևի, 25 սանտիմետր իրանք երկար ճիճուներ են, ու ինքը սատկած վիճակում եկավ ընկավ, հոգնաներ էլ արեք, սոդայով, հոգնաներ ասեմ ինչպես անեք, դա էլ ասեմ, որպեսզի գիտենաք, նորից 1 լիտր ջրին լցրեք 1 ճաշի կտավ սոդա, եռացրած ջրում, որպեսզի ինքը բացվի, հետո նոր ավելացրեք աղջյուր եւ դրանով հոգնարեք տակ վիճակում, ինքը լրիվ կմաքրի եւ ճիճուները կարող է սատկեն եւ դուրս չգան, դրա համար հոգնայի հետո արեք, որպեսզի կան իրանք լցվեն ամբողջությամբ, դուրս կան լցվեն զուգարանի մեջ, այնպես որ պարտադիր ուզեցած ես հետ կիսվեի, սիրելիներ, ես միշտ աշխատում եմ այն ինչ օգուտ է բերում մեզ, իմ ընտանիքիս, կամյուսների, վերե բոլորի ընտանիքներում, այնպես որ շատ լուրջ է այս ճիճվակրության հիվանդությունը, ճիճվակրությունը դա մի հիվանդություն հիվանդությունը, որը տարածված է ամենուր, որի միջոցով սատանան հարվածում է ցանկացածից առողջական վիճակին եւ մեզ մատնում է տկարության, այնպես որ դա էլ է աստծուց, այս գիտությունն էլ է աստծուց, ինչպես հատուդենն է նորմալ, այնպես էլ պատերազմելը, բժշկի գնալը տեղորայքով պատերազմելը իհարկե, բայց ամենից առաջ մի հատ ստուգվեք, ավելի ճիշտ կլինի, մի հատ ստուգվեք, ունեցեք ճիշտ անալիզները, որպիսի ճիշտ հիվանդության դեմ էր պատերազմեք։ Սիրելիներ, այս կանը ինչ կցանկանայի կիսվեից ես հետ, մեկ էլ մի բան էլ ասեմ, պարտադիր գրանցվեք մեր հոգևոր ալիքում էլ, որտեղ ես կանոնավոր տեսանյութեր եմ տեղադրում, երբ որ աստված ինձ բացում է ինչ-որ թեմա, որ պիտի կարտամ կիսվեմ, ես պարտադիր կիսվում եմ, ես իր կանք տեղադրեմ տակը, որտեղ Աննա Սարգսյան անվանումով է գրված, իմ ալիքը աշտարությունը կհաղթե, այդ հիմնականում հիմ կարտարությունը կհաղթե հիմքի վրա է կառուցված, այս բոլոր ուսմունքները աստվածաշնչի վրա է բացադրվում, շատ-շատ կանոններ, շատ հարցերի պատասխաններ, այնպես որ սիրելիներ, մնացեք մեզ հետ, գրանցվեք մեր հոգևոր ալիքում եւ ստացեք շատ-շատ հարցերի պատասխաններ։ Ձեր շատ հուզող հարցերի պատասխանները նաև կստանաք մեր հոգևոր ալիքում։ Այս կանը առողջ եղեք, ամենակարևորը առողջությունն է, մի կորցրեք ձեր առողջությունը, միք մտածեք, որ այսօր լավ եմ, վատ եմ, վաղը լավ կլինեմ, ոչ, եթե վատ եք, ուրեմն վատ լինելուն էլ պատճառ կա, այնպես որ մտածեք ձեր առողջության մասին, սիրելիներ, որպիսի չկորցնեք առողջությունը, հիվանդ մարդը խոսքա ում է պետք, դրա համար էլ մտածեք առաջինը ձեր առողջության մասին, աստված օրհնի ձեզ բոլորին։